Հարկորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր մեծ տոն է, սրելի քույրեր, եղբայրներ, բոլորս գիտենք, Քրիստոսի այլակերպության տոնն է նշում մեր Սուրբ Եկեղեցին։ Այդ հատվածը կկարդանք և միասին խորհրդացենք։ Վեց օրից հետո Հիսուսն իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին և նրա եղբայրը Հովանեսին, ու նրանց առանձին մի բարձր լեռ հանեց, և նրանց առջև կերպարանափոխվեց, ու նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը, և նրա զգեստները լույսի պես ճերմակեցին, և ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիար, որ խոսում էին նրա հետ։ Ապա Պետրոսը պատասխանեց և ասաց Հիսուսին. «Տեր, լավ կլինի, որ մենք այստեղ մնանք, եթե կամենաս, այստեղ երեք տաղավար շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի և մեկը Եղիայի»։ Ինչ նա խոսում էր, մի լուսավորամբ նրանց ծածկեց, և ահա ամպի մեջից մի ձայն ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, դրան լսեցեք»։ Եվ երբ աշակերտներն այս լսեցին, երեսնի վայր ընկան, և շատ վախեցան, և Հիսուսը մոտենալով դիպավ նրանց ու ասաց. «Բարձրացեք և մի վախեցեք»։ Եվ երբ իրենց աչքերը բարձրացին, բացի Հիսուսից ոչ մեկի չտեսան։ Եվ լրիչներից Հիսուսը պատվիրեց նրանց ու ասաց. «Այդ տեսիլքը ոչ մեկին չպատմեք, մինչև մարդու որդին մեռելներից հարություն առնի»։ Աշակերտները հարցրին ասելով. «Հապա ինչու են դպիրները ասում, թե նախ Եղիան պիտի գա»։ Եվ Հիսուսը պատասխանեց ու նրանց ու ասաց նրանց. «Ճշմարիտ է, առաջ Եղիան պիտի գա և ամեն բան վերականգնի, բայց ես ասում եմ ձեզ, որ Եղիան արդեն եկել է և նրան չճանաչեցին, այլ ինչ որ կամեցան արեցին նրան. այդպես էլ մարդու որդին պետք է նրանցից չարչարվի»։ Այն ժամանակ աշակերտները հասկացան, որ Հովանես Մկրտչի մասին էր ասում իրենց։ Այս պատմությունը շատ անգամներ կարդացել ենք, քարոզվել է, բայց եկեք այսօր տեսնենք ինչ գործնական օգուտ մենք կարող ենք քաղել որպես քրիստոնյաներ այս պատմությունից։ Նախ տեսնում ենք, որ Հիսուսը, որպիսի մի նոր որակով, նոր վճակով հայտնվի իր աշակերտներին, իրենց առանձնացրեց, և մի բարձր լեռ հանեց։ Այստեղից սովորում ենք, որ որպիսի Աստծուն ավելի մոտիկից ճանաչենք, որպիսի Աստծու հետ ավելի մտերիմ հարաբերություններ ունենանք, մեզ ժամանակ առ ժամանակ առանձնացում է պետք, է առանձնանանք։ Եվ այս բարձր լեռ հանելը պատահական չէր, այս լեռը իրոք շատ բարձր է, դու եղել ես այդտեղ։ Ես էլ եմ եղել, այո, այդ լեռը իրոք շատ բարձր է, մենք մեքենայով կարծեմ, թե մի կես ժամի չափ այդպես բարձրանում ենք 40 րոպե, պատկերացրեք ոտքով, որ բարձրանան, ինչքան կտևի, երևի մի ամբողջ օր այդպես բարձրացել են այս վերափոխման լեռը, այլակերպության լեռը, և սա էլ շատ մեծ խորհուրդ էր։ Հիմա եկեղեցիներում, տարբեր երկրների, տարբեր եկեղեցիներում քարոզվում է, որ Հիսուսին գտնողը հարստություն ձեռք կբերի, նեղություններից կազատվի, այսպես հաջողություններ կունենա և այլն։ Եվ այսպես տարօրինակ ավետարաններ են քարոզում։ Մինչդեռ մենք կարդում ենք ավետարանի մեջ, որ Հիսուսը ասում է, որ ինձ հետևողը պետք է ամեն բան թողնի, ամեն բան ուրանա, նույնիսկ իր անձը ուրանա, խաչը վերցնի, իմ հետևից գա։ Առաքյալները, երբ որ քարոզում էին գործ առաքելությունը, կարդում ենք, ասում են շատ նեղություններով, շատ չարչարանքներով պիտի մենք մտնենք երկնքի արքայություն։ Եվ այս լեռ բարձանալը այս չարչարանքների խորհուրդն էլ ունի, որ լեռ բարձրացողը չարչարվում է նեղություններով, այսպես քարքարով ու ճանապարհով, բայց վերջում հանդիպում է Աստծո մի նոր ընկալմանը, Աստծո մի նոր այսպես հասկացողությանը իր սրտի մեջ։ Տեսնում ենք, որ իր երեք աշակերտներին բարձրացրեց Հիսուսը։ Բաներ կա, որ Տեր Աստվածը բոլորին է ասում, բաներ կա, որ հատուկ մարդկանց ասում։ Ոչ թե նրա համար, որ այս մարդիկ ինքը մյուսներին ավելի քիչ ա սիրում, սրանց ավելի շատ ա սիրում, բայց ամեն մարդու տալիս է Տեր Աստված այնքան, ինչքան այդ մարդը կարա տանի, ինչքան այդ մարդը կարա ընկալի։ Ինչպես մենք, որ հասարակ մարդիկ ենք, մեր չափ խելք ունենք, երբեք, ասենք, ժիգուլու վրա կամազի վերջենք բարձի, չէ՞ որ քշենք, մենք այսքան հասկանում ենք։ Բա ոնց, բա դուք ինչ եք մտածում, որ Տեր Աստվածը չի հասկանում, ու միշտ ա, ով ինչ կարող ա տանի։ Դրա համար մի նախանձեք մեկս մյուսիս, մի նախանձեք, մի ասեք, ես ինչը սենց բան ունի, ես չունեմ։ Աստված գիտի, որ դու դրա տակ
կկքվես, կվերանաս, դրա համար քեզ չի տալ, այն մյուսին տալիս է։ Քեզ էլ բաներ ա տվել, որ այն մյուսը չի կարա տանի։ Մենք որպես եկեղեցու անդամներ, որպես Քրիստոսի մեկ մարմնի անդամ, մեկս մեկիս պետք է այսպես սատար կանգնելով Քրիստոսի եկեղեցին կառուցենք և ուրախանանք մեկս մյուսի հաջողության համար, մեկս մյուսին Աստծո տված շնորհների համար ու փառավորենք իր Սուրբ անունը։ Մենք պետք է բարձրանանք այս աշխարհի ամեն տեսակի ունայնություններից, ամեն տեսակի աղմուկներից, ամեն տեսակի այսպես խժդժություններից, բարձրանանք դեպի Աստվածային այս լեռը, որպեսզի մենք լսենք Աստծո ձայնը, պետք է առանձնանանք, պետք է հեռու մնանք, ինչպես հայրերից մեկը, որ հեռանում էր մարդկանց ներկայությունից, նրան ասում էին, ինչ ես դու հեռանում մեզանից, ասում ես, ես չեմ կարող միաժամանակ և մարդկանց հետ լինել և Աստծո հետ։ Ուրեմն մեզ ժամանակ առ ժամանակ պետք է, որպեսզի մենք առանձնանանք։ Եվ նրանց առջև կերպարանա փոխվեց, ու նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը, և նրա զգեստները լույսի պես ճերմակեցին։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը այս հատվածը մեկնում է այսպես, որ այն ժամանակ հիմա էլ երևի թե արեգակից ավելի ուժեղ լույս մենք չգիտենք, արեգակը ամենամեծ լույսն է, դրա համար այս այնքան մեծ լույս էր, որ այս լույսը չգիտեր ոնց ներկայացներ ավետարանի, չասներ արևի պես, այսինքն ամենամեծ լույսը, որ ինքը գիտեր, իրա ինքը տեսել էր, այդպես ներկայացնում ասան, և արևի պես փայլում էր Քրիստոսի դեմքը։ Եվ այդ փայլում էր այնքան, որ կարողանան տանել Պետրոսը, Հովհաննեսը և Հակոբոսը, նույնիսկ այսքանը չկարողացան տանել, չէ՞, հետագայում, որ կարդում ենք, տեսնում ենք ընկան, երբ որ տեսան, այո, նույնիսկ էդի, որ էդի չկարողացան տանել, ընդամենը այսքան լույսը։ Պատկերացրեք, եթե Քրիստոս իր ամբողջ լույսը ցույց տար, այս մի չնչին մասը ցույց տվեց իր հարքի Տեր Աստվածը և մարդիկ չդիմացան, ուրեմն այստեղից սովորում ենք Քրիստոսի խոնարհությունը։ Ինչքան խոնարհ էր նա, որ Աստվածային ամբողջ փառք ունենալով մեր նման շրջում էր մարդկանց մեջ, և մարդիկ շոշափում էին իրան, խփում էին նույնիսկ, հա, այսպես քաշքշում էին և այլն։ Եվ Աստված ինչքան խոնարհ էր, Տեր Հիսուսը ինչքան խոնարհ էր, մենք ինչքան փառասեր ենք, մենք որ ընդհանրապես փառք չունենք, մի քիչ Աստված որ մեզ միած շնորհ է տալիս, մի քիչ փառք է տալիս, չէ, անմիջապես ուզում ենք ցուցադրենք բոլորին։ Իսկ Տեր Աստված, որ Տեր Հիսուս Քրիստոսը որ լեցուն էր Աստվածային փառքով, ցույց չէր տալիս, թակարակը պահում էր, գաղտնի էր պահում, և այդ էլ որ ցույց տվեց, հատուկ ուրեմն նպատակ ուներ ցույց տալու, դրա համար ցույց տվեց։ Եվ մենք տեսնում ենք, որ Քրիստոսը շատ խոնարհ էր և իրոք շատ այսպես սիրով լեցուն էր։ Պատկերացրեք, եթե ինքը այս փայլով քայլել աշխարհի մեջ, իրա փայլով, ոչ մեկ չէր կարա մոտենալ իրան, ոչ մեկ չէր կարա իրանից ավետարան լսել, բոլորը սենց մեռածի պես կընկնեին, կմեռնեին, դրա համար Տեր Աստվածը մարդկային մարմինով պարփակեց իրա փառքը, որպեսզի կարողանա մեր հետ շփվի, և սա նրա մեծ սիրո արտահայտությունն էր մեզ բոլորիս հանդեպ։ Եվ երկրորդ բանը, որ կարող ենք այստեղից սովորել մեզ համար, որ ավետարանը մեզ ասում է, Հիսուս Քրիստոսը ավետարանի մեջ ասում է, Աստծո արդարները պետք է արևի պես փայլեն երկնքի արքայության մեջ, չէ՞։ Մենք տեսնում ենք այս փառքը Քրիստոսի, և մենք հասկանում ենք, որ այս նույն փառքը Աստծո տալու է մեզ, բաժնեցելու է մեզ հետ, իրան չի պահելու, և մենք երկնքում Աստծո ներկայության մեջ պետք է այսպես փայլենք, ինչ փառավոր է լինելու, երբ որ մենք մտնենք երկինք և փայլենք արեգակի պես, Աստղերի պես երկնքի արքայության մեջ։ Շատ լավ ասա, և մենք ուրեմն գիտենք ինչ ենք ձգտում, և գիտենք ինչն է, ինչ է մեզ սպասում այս նեղություններից, այս ուրեմն դժվարություններից, հետո մեզ սպասում այսպեսի Աստվածային փայլ, Աստվածային ուրեմն զորություն։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Մովսեսին և Եղիային բոլոր հրեաները ճանաչում էին, Մովսեսին, որովհետև Մովսեսը այն մարգարեն էր, որ Եգիպտոսի գերությունից հրեա ժողովրդին հանեց և բերեց ավետյաց երկիրը, և Եղիան այն մարգարեն էր, որ նախանձախնդիր էր Աստծո խոսքի հանդեպ, Աստծո օրենքը պահելու հանդեպ, և այս երկու մեծագույն մարգարենները հայտնվեցին Հիսուսին և խոսեցին նրա հետ, և Հիսուսը այն ուրեմն մարդն էր, որ պետի մեզ բոլորիս մեղքի գերությունից, սատանայի գերությունից հաներ և մտցներ խոստացյալ երկիր, ինչպես Մովսեսը հրեաներին հանեց և մտցրեց խոստացյալ երկիրը, մեզ էլ Հիսուսը Մովսեսի նման, ավելի շուտ Մովսեսը Հիսուսի նման, որտև Մովսեսը և Եղիան Հիսուսի ընդամենը խորհրդանշում էին այն ճշմարիտ մարգարեին, ճշմարիտ Մեսիային, որ պիտի գար, այ հա այսպես Հիսուսը Մովսեսի նման մեզ պետք է հանի, և հանում է այս
երկրի գերությունից, այս եգիպտական, այս աշխարհի մեղքի, փարավոնի, սատանայի գերությունից մեզ հանում է եւ տանում է դեպի ուրեմն երկնային արքայություն։ Սա է Քրիստոսի ուրեմն պաշտոններից մեկը։ Եվ Եղիան, գիտեք, որ երկինք բարձրացավ, չէ՞։ Երկինք բարձրացավ։ Մովսեսը հրեաներին հանեց մի երկրից բերեց մի հատ ուրիշ երկիր, նույն երկրի վրա, նույն երկրագնդի վրա։ Բայց Եղիան երկրից դեպի երկինք տեղափոխվեց։ Դրա համար Հիսուսը նաև Եղիայի նման մեզ պետք է բոլորիս վերցնի երկրից և տեղափոխի երկնային արքայություն։ Այսինքն, այս բոլոր բաները խորհրդանշում էին Քրիստոսի գործը, որ պետք է աներ մեզ համար։ Եվ ահա Պետրոսը պատասխանեց և ասաց Հիսուսին. Տեր, լավ կլինի, որ մենք այստեղ մնանք, եթե կամենաս այստեղ երեք տաղավար շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի, մեկը Եղիայի։ Տեսնում ենք, որ Պետրոսը շատ էր ուրախացել, խառնվել էր իրար ոգևորվածությունից, որովհետև այս տեսիլքը, որ տեսավ, այս լույսը, որ տեսավ, իր մեջ այսպես ցանկություն առաջացավ այլ տեղից չհեռանալու։ Շատ հաճախ, երբ որ մենք Աստծո հետ առանձնանում ենք և Տեր Աստվածը կպնում է մեր սրտին, մի թեթև Աստծո հետ շփում ենք ունենում, չենք ուզում դուրս գանք, չենք ուզում այդ պահը կորցնենք։ Պատկերացրեք, որ Տեր Հիսուսը մի փոքրիկ իր փայլից ցույց տվեց և ահա աշակերտները չէին ուզում տեղից հեռանալ, այնքան ուրախությամբ, այնքան այսպես բանով էր լցվել նրանց սիրտը։ Պատկերացրեք, ինչ կլինի, երբ որ Տեր Աստվածը իր ամբողջ փառքով մեզի ընդունի, երբ որ մենք գնանք երկինք։ Երբեք չենք ուզենա իրենց բաժանվենք, այնքան լավ առնելու, այնքան ուրախ ենք լինելու, այնքան սեր է լինելու մեր սրտի մեջ, այնքան խաղաղություն, մխիթարություն առնելու, որ չենք ուզելու հեռանալ իրանից, Աստծուց, Քրիստոսից, և սա այսպես է լինելու։ Աստված այս հատուկ նպատակով ցույց տվեց, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչքան խաղաղ է Աստծո հետ լինելը, ինչքան լավ է Աստծո հետ լինելը։ Եկեղեցու պատմության մեջ, նաև Հին Ուղտի գրվածներում մենք հանդիպում ենք նման մի բաների, այսպես այս փայլերի, այս լույսերի, երբ որ Աստված հատուկ ընտրած մարդկանց այսպես փայլ է տալի։ Հենց նույն Մովսեսը, հիշեք, երբ որ Աստծո հետ շփվեց և իջավ ներքև, նրա երեսից լույս էր առկայծում, չէ՞։ Սա Մովսեսի բնական լույսը չէր, ապա Աստծուց ստացած այս փայլի մի նշուլն էր, որ բայց դա այնքան զորավոր էր, որ Իսրայելը չէր կարողանում նայել Մովսեսի երեսին, և ասեցին քողքցի երեսիդ, որպեսի կարողանանք քեզ հետ շփվել։ Եվ եկեղեցու պատմության մեջ էլ մենք գիտենք մարդկանց, որ այսպես փայլել են, և Աստված ժամանակ առ ժամանակ ցույց է տվել, որ ինքը իրեն հավատարիմ զավակներին այսպես փառք է տալու։ Հայր Արսենի մասին պատմում են, որ մեկը մոտենում է իր խուցին, որտեղին խաղաղոթում էր, և տեսնում է, որ այսպես ամբողջ խուցը այրվում է կրակներով, վախից չի մտնում ներս, այսպես սպասում է, մինչև որ այս կրակները հանդարտվեն, և Հայր Արսենը դուրս է գալիս, և տեսնում է այս մարդում սենց ապշած բան, ասում է, ինչ ա պատահել, մարդը ձեն չի անում, ասում է, որ շի բան չի պատահել, հայր, ասում է, դու շուտ վայնց ես այստեղ, թե նոր եկար, ինչ տեսար, որ եկար, չէ, ասում է, տենց բան չտեսա բան, ասում է, լավ, հրավիրում է իր մոտ և խոսում են։ Հետո այս մարդը գալիս է և պատմում է, որ տեսավ, որ Հայր Արսենը և իր ամբողջ խուցը այսպես կրակների մեջ էր, երբ որ ինքը խաղաղոթում էր։ Աստված այսպես հայտնվում է, ինչպես հայտնվել էր Մովսեսին կրակների մեջ։ Մենք մեր եղբայրակության պատմությունից էլ գիտենք, չէ՞, որ եղբայրակության ղեկավարներին բռնում, տանում են, նստացնում են թուրքական բանտը, աղոթքենանում, ապա բանտը այրվում է, չէ՞։ Թուրքերը վազում են, որ տեսնեն, հանգցնեն բան, մեկ էլ տեսնում են, որ շի բան չկա, այլ ուղղակի աղոթում են, և Աստված այսպես հրեշտակներին ուղարկել է, այսպես որպես կրակներ երևացել են, և դարձ են գալիս մարդիկ, և հասկանում են, որ Քրիստոսն է ճշմարիտ Աստվածը։ Նաև մի հայր կար, հայր Սիսոյը, որը մեռնելուց մնացած վանականները հավաքվում են իր կողքը, որպեսզի աղոթքանեն խաղաղությամբ հոգին հանձնի Աստծուն, և այդ բոլոր վանականները 50 հոգուց ավել, այսպես պատմում են այս տեսիլքը, որ ասում են, երբ որ մենք հավաքված ենք և աղոթք ենք անում, այս հայր Սիսոյի դեմքը արեգակի պես սկսեց փայլել, և ասում են, ինքը այսպես ասեց, հայրանտոնը եկավ, հայրանտոնը արդեն մահացել էր և եկել է իր հոգու հետևից, ասում են, մի քիչ հետո ամբողջ իր մարմինը սկսեց այսպես փայլել, և ինքը ասում են, մարգարեների դասը եկավ, որից հետո ասում են, ավելի մեծ էս լույսը ավելի մեծ տարածվեց, այն այսօր, որ չենք կարողանում, ասում է, այդ խցի մեջ մնայինք, և ասում է, ինքը ասեց, առաքյալները եկան,
Եվ հետո ասում են, «Էլ ավելի մեծ փայլեց իր ամբողջ էս բանը, եւ ինքը սկսեց խոսալ»։ Եվ ասում են, հարցնում են, «Քայրում հետ էս խոսում»։ Ասում են, «Հրեշտակներին ուղարկե Հիսուսը, որ հոգի ստանան, ես էլ ասում եմ, թողեք մի քիչ մնամ ապաշխարեմ էս երկրի վրա»։ Բայց ասում են, «Հայր, դու ապաշխարելու կարիք չունես, մենք գիտենք, որ դու կատարյալ ես»։ Ասում են, «Ես դեռ չեմ էլ սկսել ապաշխարել»։ Ինչի մասին է խոսքը։ Այսպես են սրբերը, իրոք սա անկեղծ, այսպես մտածել են, որ իրանք ոչինչ են, իրանք սկի չեն էլ սկսել ապաշխարել։ Իսկ մենք մեկ անգամ ասում ենք, «Էս աղոթքը բան կարթա բանի նման, ոտանավորի նման կամ բանաձևի նման, սյո, գնա, դու փրկված ես»։ Փրկությունը Աստված է տալիս, բայց մենք պետք է միշտ հիշենք, որ մենք ամբողջ կյանքներս պետք է ապաշխարենք։ Սրանից հետո ավելի մեծ, ասում եմ, պայծառություն լսվեց ամբողջ բանը, և մեծ անուշահոտություն լսվեց, և ինքը ասեց, «Ահա, տեսնում եմ Տեր Հիսուսին, որ եկել է և տանում է իմ հոգին»։ Եվ ինքը մահանում է, և ասում է, «Կայծակի պես իր հոգին բարձրացավ, և բոլորս տեսանք այս տեսիլքը»։ Սա, ուրեմն, ևս մեկ բան պատմեմ, այսպեսի վկայությունները օգուտ են։ Ֆրանցիսկ ասիզացին ասում էր, «Վայ մեզ, որ մենք պատմում ենք սրբերի կյանքից, սրբերի կյանքի արածները, և իրանց փառքը որպեսի մեզ վերագրվի»։ Աստված չանեմ ենք, որ այս բանը պատմենք հանգարց իրանց փառքը, մենք չենք փայլում տենց, բայց մենք տեսնենք այս բանը, որ պատմենք, տեսնենք մեր խեղճությունը, մեր տկարությունը այդ Աստծո սրբերի համեմատ, և մենք ցգտենք նմանվել Քրիստոսին, նմանվել իր առաքյալներին, նմանվենք իր սրբերին, որ այսպես ապրել են, և Սուրբ Հոգին այնքան լեցուն ա եղել իրանց մեջ, որ կարողացել են նույնիսկ ֆիզիկական այս լույսը տեսնեն մարդիկ իրանց մեջ, իրոք լույս են եղել աշխարհի մեջ։ Ուզեմ մի ռուս սրբի մասին պատմեմ, Սերաֆիմ Սարովսկի, կարող է լսել եք, շատ հայտնի մարդ է, իրան, հենց իրան էլ համատում են Ֆրանցիսկ ասիսացու հետ։ Ինքը այնքան մեծ սուրբ ա եղել, շատ մեծ հրաշքներ, շատ մեծ այսպես ճգնավոր ա եղել, և սիրով լեցուն մեկն ա եղել, ամբողջ Ռուսաստանից մոտեցել են իրան, որպեսզի մխիթարվեն, և այլն, ամբողջ Ռուսաստանից նամակներ են գրել իրան, և ինքը իր աշակերտին նամակը, որ ստացել ա, նամակը, որ եկել ա, աշակերտը նամակը բերել ա, ասա նստի պատասխանագրի, չէ՞լ բաց է նամակը, անգիր իմացել ա ինչ են գրել իրան, այդ հենց Աստված հայտնություն հոտքի ա տվել, և պատասխանել ա աշակերտ, ասա այդ գրի, թելադրել ա, աշակերտը պատասխանել ա, նայել են հասցեին, հասցեով ուղարկել են, և այդ մարդիկ հրաշքներ են պատմել, թե ոնց մեր սրտի ուզածը պատասխանեց Աստված Սերաֆիմ, այս բաճուշկային ասա իրան, հայրիկին, էլի, ոնց որ մենք Խրիմյանին հայրիկ ենք ասել, չէ՞, այդ հենց սիրել են ժողովրդի իրան։ Ուրեմն մի բան, վաճառական գնում ա Սերաֆիմ Սարովսկի մոտ, որպեսզի խոսա, և խոսում են Սուրբ Հոգու մասին, ասում ա ի՞նչ ա Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին ինչպիսին ա լինում, ասում ա Սուրբ Հոգին Աստված ա, ես չեմ կարա բացատրեմ քեզ Աստված ինչպիսին ա, և ասում ա մինչ խոսում էինք, տեսա, որ իրա դեմքը սկսեց փայլել, և ասում ա չգիտեմ ոնց ներկացնեմ, պատկերացրեք արևին նայում ես դու, բայց ասում ա այդ արևի մեջ հասկանում ես, որ ես մարդը, ճանաչում ես այդ մարդուն, արև դա, բայց այդ մարդու դիմագծերը, և ասում ես վախեցած նայում էի ներքև, ինքը ասեց, ի՞նչ ա եղել տղա ջան, ինչ ես տենց աչքերդ ներքև իջացնում, ասում ասես, հայր, չեմ կարող նայում էր ես, այնքան պայծառ ա, ասում դու էլ ես ախար տենց լուսավորված հիմա, եթե դու տենց լուսավորված չլներ, դու ինձ չէր կարա տեսնել, դու էլ այդ նույն լույսերի մեջ ես, և նայում ես ինձ, և ասում հիմա ի՞նչ ես զգում, ասում մեծ քաղցրություն եմ զգում սրտիս մեջ, ասում այդ ա Սուրբ Հոգու քաղցրությունը, որ պետք ա զգաս, էլ ի՞նչ ես զգում, ասում մեծ խաղաղություն եմ զգում, ասում սա ա Սուրբ Հոգու խաղաղությունը, որ բան ենք, պետք ա զգան բոլոր քրիստոնյաները, էլ ի՞նչ ես զգում, ասում մեծ ուրախություն եմ զգում, ցնծություն եմ զգում, ուզում եմ չգիտեմ ինչեր անեմ, համարյա արդեն գժվելու աշխ, ասում սա ա Սուրբ Հոգու ուրախությունը, որ բոլոր քրիստոնյաները պետք ա ունենան, և այսպես ասում ենք խոսում էինք, և այսպես այս փայլերի մեջ, այս լույսերի մեջ, և ինքը այս վաճառականը նույնիսկ ազգանունն եմ հիշում, բանը կուպեց Մոտիվիլով, տենց է իր ազգանը, այս Մոտիվիլովը գալիս է, և այս բաները գրի առնում, և Սերաֆիմ Սարովսկու մահվանից հետո այսպես տպում են, որպեսի մարդիկ կարդան և իմանան, թե Աստված ինչպես իր ծառաներին կարողանում է հայտնել։ Ամեն ազգի մեջ, ամեն ժողովրդի մեջ, ամեն լեզվի մեջ Տերը ունի իր ծառաները։ Մենք այս հայ ազգի մեջ Տեր Աստվածը ընտրել ա Թադեոսին, Բարթևոմեոսին, ընտրել ա Գրիգոր Լուսավորչին և առաքելական Սուրբ Եկեղեցին, որպեսզի մենք այս լույսը կարողանանք հասցնել, որպեսզի մենք այս ուրախությունը, այս մխիթարությունը, այս քաղցրությունը Աստվածային, որ պատարագի ժամանակ ասում ա ճաշակեցեք և տեսեք քաղցրա Տերը, ահա այսպես մենք միգուցե չկարողանանք բացատրել մարդկանց, բայց մարդիկ պետք է ընկալեն այս բանը, պետք է փորձառաբար զգան, տեսնեն, ճաշակեն այս բանը, և
այս մուսուրբոգուլությունը, այս պայծառությունը, այս աստվածային լույսը, որ Քրիստոսը պատրաստ է բոլորիս տալ, միայն թե մենք մաքրվենք, միայն թե մենք առանձնանանք աշխարհի ամենայնությունից, գայթակղությունից, միայն թե մենք հանձնարենք Քրիստոսի խաչը, հետևենք Քրիստոսին, եւ ինչպես այս սրբերը մենք էլ սրբվենք, մաքրվենք եւ մեր սրտի մեջ կհայտնվի աստվածային լույսը, մեր սրտի մեջ կհայտնվի խաղաղությունը, քաղցրությունը, սերը աստվածային, այն ինչ որ Տեր Աստվածը պատրաստել ձրիաբար մեզ նվիրի։ Ուղղակի մեր սիրտը լեցուն է ամեն տեսակի ցանկություններով, ամեն տեսակի աշխարհային հաճույքներով, ամեն տեսակի բաներով, եւ ժամը տեղ չկա, որպեսզի Աստված լսնի։ Եվ բաժակի մեջ, եթե մի բան ես ուզում լսնես, եթե բերնաբերան լեցուն այդ բաժակը, չես կարող լսնել, պետք է դատարկել։ Մենք պետք է դատարկվենք այս բաներից, որպեսզի Աստծո սրբությունը գա եւ լսնի մեզ իր ամբողջ ուրեմն ճոխությամբ։ Դրա համար մենք բոլորս եկեք այսօր աղոթքանենք, որպեսզի հրաժարվենք մեր աշխարհային ունայն ցանկություններից, հրաժարվենք ամեն բանից, որ խանգարում է, որ խոչընդոտ է լինում աստվածային ուրեմն սուրբ հոգուլեցունությանը։ Մենք ինքներս պետք է վերափոխվենք այսօր, մենք ինքներս պետք է պայծառակերպվենք։ Սա է տոնի բուն նպատակը, որպեսզի Աստծո աշակերտները, Քրիստոսի աշակերտները Քրիստոսի նման դառնան։ Սա է մեր եկեղեցու ուրեմն քարոզը այսօր մեր բոլոր հավատացյալներին։ Մենք պետք է, ովքեր որ Քրիստոսին չեն ճանաչում, ովքեր որ հեռացել են Քրիստոսից, պետք է ապաշխարեն, պետք է վերստին ծնունդ ունենան։ Չի կարա հին մարդը, մեղավոր մարդը, ադամական մարդը Աստծո հետ քալի։ Իսկ ովքեր որ վերստին ծնունդ են ունեցել, ովքեր որ Քրիստոսին են հետևում, ովքեր որ Քրիստոսի անունն են կրում, պետք է հրաժարվեն հին մարդու, սատանայի աշխարհի բերած բոլոր բաներից, որպեսզի կարողանան վերափոխվել, կարողանան Աստծուն ծառայել, եւ այս ծառայությունը, այս նեղությունը, այս դժվարությունը, որ բերա մեզ համար, այս բերը շատ քաղցր է լինելու, շատ թեթև է լինելու, որովհետև թե այստեղ Աստված մեզ մխի քարելու է, թե այնտեղ առավել եւս մենք պետք է փայլենք Քրիստոսի նման, մենք պետք է լուսավոր լինենք, մենք պետք է Քրիստոսի քաղցությունը եւ զորությունը ինքներս ճաշակենք եւ փարթանք, ոնց որ Պետրոսը ոգևորվել էր, ուրախացել էր, մի փոքր, ուրեմն մի չնչին լույսից, մի չնչին այսպես Աստծո ներկայությունից ինքը սենց ոգևորվել էր, իսկ եթե ամբողջությամբ Աստված իր ամբողջ ներկայությունով մեզ այցելի, մենք շատ մեծ ուրախություն եւ խաղաղություն կունենանք։ Այն աստիճանի, որ կմոռանանք մեր ամեն նեղությունը, ամեն դժվարությունը, որ մինչեւ այսօր ունեցել ենք մեր այս կյանքի մեջ, այս ժամանակավոր ու կարճ կյանքի մեջ։ Միշտ ախոսում էր, մի լուսավորամբ նրան ծածկեց, եւ ահա ամպի մեջից մի ձայն ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, դրան լսեցեք»։ Հայրերը այս հատվածը միշտ մեկնում են այսպես, որ մենք բոլորս Աստծո սիրելի որդիներն ենք, բայց Աստված Հիսուսին էր հավանում, մեզ չի հավանում ինքը։ Մենք Աստծո սիրելիներ որդին ենք, բայց Աստված մեզ չի հավանում, որտեղ մենք նեղացնում ենք Աստծուն ամեն օր, մենք չենք լսում Աստծուն, եւ Աստված չի հավանում մեր ընթացքը, չի հավանում մեզ։ Ինքը սիրում է մեզ, բայց մենք մեզ չի հավանում։ Հիսուսը միակն էր, որ Աստծո ամբողջ կամքը կատարեց, ինքը եկել էր հոր կամքը կատարելու, դրա համար Աստված իրան հավանում էր։ Եվ ասում է, դրան լսեցեք, այսինքն դուք ինչ որ Հիսուսը ասում է ձեզ, ինչ որ նա անում է, նույնը արեք եւ նույնը ուրեմն կատարեք, եւ ինչպես Սուրբ Տիրամայրն էլ ծառաներին ասաց Կանայի հարսանիքի օրը, ինչ որ ասում է իրան, տենց դուք արեք։ Եվ սա եկեղեցու պատգամն է մեզ բոլորիս։ Եթե ուզում ես, որ Աստված քեզ հավանի, որ հաճելի լինես Աստծուն, պետք է լսենք Քրիստոսին, պետք է նմանվենք Քրիստոսին, եւ հասկանանք այս իրավիճակում Քրիստոս ինչ կաներ, ես ինչ եմ անում, արդյոք ես Քրիստոսի նմանում անում, արդյոք ես Քրիստոսի ուզածնեմ անում, որպեսզի լսենք Քրիստոսին, որպեսզի նմանվենք Քրիստոսին, պետք է Քրիստոսի հետ շատ ժամանակ անցկացնենք։ Սա առաջին պայմանն է։ Իսկ ժամանակ անցկացնում են աղոթքի միջոցով, Սուրբ Գիրքը կարդալու, Սուրբ Գրքի վրա խորհրդածելու միջոցով, ժամանակ անցկացնում են եկեղեցու մեջ, ժամանակ անցկացնում են սենց տեղերում, որտեղ հավաքվել ենք Աստծո անունով, որպեսզի Աստված մեր մեջ հիմա ներկայա, եւ մենք իր այդ ժամանակ ենք անցկացնում, որպեսզի լսենք իր մխիթարությունով, լսենք իր սիրով ու իր խաղաղությունով, եւ երբ որ դուրս գանք այստեղից, մենք փոխված լինենք, առավել Աստծուն մոտեցած լինենք, առավել Աստվածային շնորը մեր վրա լինի, որպեսզի մարդիկ մեզ տեսնելով ավելի տեսնեն, որ Աստված մեր մեջ աշխատել է, եւ իրանք էլ ձգտեն գան միանան այդ Աստծուն, որը մեզ այսպեսի խաղաղություն ա տվել, որը մեզ այսպեսի ուրախություն ա տվել, որը մեզ այսպեսի մխիթարություն ա տվել։ Բոլոր մարդիկ կարիք ունեն մխիթարության, կարիք ունեն խաղաղության, կարիք ունեն սիրո, հանդարտության, սա է մարդու կարիքը, սա է կարիքը։ Եվ
դրա համար մարդիկ մտածում են շատ փող ունենանք, որ խաղաղ լինենք, մտածում են շատ տեղեր լինենք, որպեսզի ուրախ լինենք, մարդիկ ի վերջո ուրախություն, երջանկություն են ուզում, ուղղակի ձևը չգիտեն, ձևերը սխալ սատանան խաբել է իրանց, էլի, մարդկանց ասում է, որ հարուստ ունենք, որ շատ տեղ երկրներ լինենք, որ շատ բան ունենանք, երջանկանանք, բայց շատը որն է, մարդ իշքան էլ ունենում է, մեկ է իրան քիչ է, չէ, միշտ քիչ է, շատ չես կարող դու ունենաս, դրա համար սա ճիշտ ճանապարհ չի, մենք պետք է թողենք այս ճանապարհը և Աստծո հետ լինենք. Ինչպես ամեն բան իր կարիք, ամեն ինչ իր կարիք ունի, օրինակ մենք երբ որ սոված եմ կամ երբ որ ծարավ եմ, ինչ ջուր ա պետք և սնունդ ա պետք, չէ, ես ենթադրենք, պատկի ասեք, սոված մեռնում եմ, ենթադրենք 10 օր հաշ չեմ կերել, 20 օր հաշ չեմ կերել, շատ սոված եմ, ինձ բերում են թանկարժեք ադամանդյա ապարանջան են տալի, ասում են, ինչ ես կկշտանամ, հա, կամ ես իմ բանը թագ են տալի ոսկուց գլխիս կկշտանամ, այդ ժամանակ ես մի կտոր սև հացը, հաց ու պանիրը ավելի մեզ կգերադասեմ, քան ստե այդ ոսկին ու ադամանդը, չէ, ահա այսպես է, որտեղ իմ կարիքը այդ րոպեին է տա, իմացեք, որ մեր հոգու կարիքը, մեր ներքին մարդու կարիքը Աստված է, ոչ մի բան չի կարա բավարարի մեզ, ինչ ուզում եք տվեք մարդուն, մարդը մեկ է աշկծակ ամանալու, որովհետև իր հոգին պահանջում է Աստծուն, մեր հոգին հավիտենական է, հավիտենական մի բան է պետք մեզ, իսկ հավիտենական միայն Աստված է, որ կարող է մեզ բավարարի, ուրեմն միշտ էսի հիշեցնում ենք ձեզ, որպեսզի մենք մեր հայացքները ամեն բանից կտրենք, բարձրանանք վեր, բարձրանանք, նայենք Աստծուն, նայենք Աստծուն և մեր այս հոգևոր կուրությունը վերջապես բժշկվի, մենք մի տեսակ հոգևոր կույր ենք բոլորս, գիտեք, ինչպես Պետրոսը, Հովհաննեսը, Հակոբոսը, մնացած աշակերտները նայում էին Հիսուսին, որպես մարդ էին տեսնում, իրանք այսպես կարծես մի տեսակ կույր էին, չէին հասկանում ում հետ են իրանք, չէին հասկանում ում հետ են քայլում, Հիսուսը մի փոքր ցույց տվեց իր փառքը, չէ, իրանք հասկացան, թե ում հետ են իրանք, կարծես աչքերը բացվեց, չէ, ես լույսը տեսան, մենք էլ այսպես կուրություն ունենք մեր մեջ, պետք է մեր աչքերն էլ բացվի, որ մենք հասկանանք ում հետ գործ ունենք, ով է այս Հիսուսը, որին մենք աղոթք ենք անում, Պողոս առաքյալը կույր էր, ինքը օրենք հանգիր գիտեր, շատ լավ գիտեր, ամբողջ Աստվածաշունչը այն ժամանակվա Աստվածաշունչը դեռ Նոր Կրթականը գրված չէր, հինգ մատի պես գիտեր, հինգ մատի պես, բայց կույր էր, երբ որ Հիսուսը իրա փայլով վերևաց իրան, նորեն ժամանակ հասկացավ ում հետ գործ ունի ինքը, ում դեմ ա ինքը դուրս եկել, այսպիսի շատ հաճախ մենք այսպես կուրացած ենք, դրա համար պետք է Աստված վերափոխվի մեր աչքի մեջ, մեր սրտի մեջ, մեր աղջև, պետք է մենք այս մեր հոգևոր կուրությունից բժշկվենք, որպեսզի հասկանանք, ում այդ գործ ունենք, ինչպես Պողոս առաքյալի աչքերից այդ թեփերը ընկան, մեր աչքերից էլ պետք է այս բանը ընկնի, որպեսզի մենք հասկանանք, ում հետ ենք մենք մոտենում, ում ենք մոտենում, սա շատ կարևոր մի դաս էր, որ Քրիստոսը սովորեցրեց իր աշակերտներին, դա իմ սիրելի որդին, որին հավանել եմ, դրան լսեցեք, և երբ աշակերտները այս տեսեցին, այս լուսավոր ամպը, որ իջավ այս ամպի մեջից Աստված խոսած, բոլորը գիտեին, աշակերտները հասկանում էին, որ Աստված է, որտեղ իրանք շատ տեղեր տեսել էին, լսել էին այս Աստվածային հայտնությունը ամպի մեջ, լուսավոր ամպի մեջ, շատ լավ գիտեին իրանք, որ Աստված այսպես է հայտնվում. Երբ այս լսեցին, երեսնի վայր ընկան և շատ վախեցան, գիտեք, շատ վախենալու է Աստծո հետ դեմ առ դեմ հանդիպելը, շատ վախենալու է, եթե Քրիստոսը չլիներ, եթե Քրիստոսի այս զոհը չլիներ, մենք չենք կարա, մենք կանգնում ենք ամենտեղ, ասում ենք հայր մեր, որ երկնքում ես, չէ, աղոթք ենք անում, այսպես բան չկար, առաջ պետք է դու հատուկ ձևերով, հատուկ լվացումներով, հատուկ ծեսերով, հատուկ զոհերով մոտենայիր Աստծուն, հատուկ տեղերում, դու չէիր կարա ամենտեղ գնայիր քո համար Աստծուն, սա բացառված էր, պետք է մարդիկ հասկանում էին, որ Աստծուն մոտենալ հնարավոր չի, ինչ-որ բաներ պետք անեն, Քրիստոսից հետո միայն սա դարավ, հիմա մենք որտեղ կարանք հանդիպենք Աստծուն, որտեղ որ ուզում ես, Աստված ամեն տեղ է, միայն թե դու քո սրտի մեջ պատրաստ եղել իրան հանդիպելու, ինքը միշտ պատրաստ է քեզ գալու, և ահա մենք տեսնում ենք, որ Աստծուն հանդիպեցին և վախեցան, և Հիսուսը մոտենալով դիպավ նրանց ու ասաց, բարձրացեք ու մի վախեցեք, որտև Հիսուսն էր իրանց հետ, Հիսուսի միջոցով հնարավոր է Աստծուն հանդիպել, մի վախեցեք, և երբ իրենց աչքերը բարձրացրին, բացի Հիսուսից ոչ մեկին չտեսան, մենք էլ սիրելիներ, այս Սուրբ Հայրերի պատմությունները, որ լսում ենք և կարդում ենք, Սուրբ Մարգարեների գործերը, որ լսում ենք և կարդում ենք, առաքյալների բան, այս բոլորը մեզ մեկին պետք է մենակ ցույց տան, Հիսուսին, բացի Հիսուսից ոչ մեկին մենք չպետք է տեսնենք,
Այս բոլոր օրինակները, բոլոր բաները, ինչ որ խոսում ենք, դիտանեն դեպի Հիսուսը։ Եթե մենք Հիսուսին չենք տեսնում, ուրիշ մարդկանց ենք նայում, մենք կարող ենք սխալվենք եւ կսխալվենք։ Բացի Հիսուսից ոչ մեկին չտեսան։ Միայն Հիսուսը մեզ, մեր կարիքը միայն Հիսուսն է, եւ բոլոր այդ բաները, այդ ուղիները, որ եկեղեցին առաջարկում է, բոլորը խոսում են եւ ցույց են տալի առաքյալները, մարգարեները, Քրիստոսի աշակերտները, բոլորը սովորեցնում են, որպեսզի մենք Հիսուսին տեսնենք։ Մեր հավատի եւ առաջնորդին եւ կատարողին Հիսուսին ոչ մեկին չտեսան բացի Հիսուսից։ Երբ որ Հիսուսը կա, ոչ մեկը մեզ արդեն պետք էլ չի։ Ես մի ժամանակ, երբ որ երիտասարդ հավատացել էի, գիրքը կարդում էի, ասես թուղթը վերցնում էի, այսինքն ամենասկզբից կարդում էի, հարցեր առաջանում, ասում էի գնամ հարց տամ մեծահասակ եղբայրներին, քույրերին, էլի գալիս էի, նկտենում էի, մոռացել եմ ինչ ասպիտայես։ Ասում էի, ոնց, բայց հարց էր իմ մեջ, բան վերջը, գնում նորից կարդում էի, բան հետո մի օքու ասեցի, ասես գրի այդ բաները, ասի, բայց ոնց եմ մոռանում, չէ՞ որ դա հարց է իմ մեջ, ասես տղա ջան, մոռանում ես, որ սատանակա աշխարհում, դևեր կա, զբաղվածություն կա, այդ մտքիցը թռնում է, դի գրես։ Ես շատ հաստագլուխ եմ եղել, բայց այդ մարդուն լսեցի, սկսեցի գրել, հարցերս գրում էի, գրում էի, գալիս էի, տասմիտենամ հիշում եմ, չէ՞, տենում էի, չէ հիշում, բացում էի, կարդում էի եւ հարցերիս պատասխան էին տալի։ Բայց ես ձեզ ասեմ, շատ հաճախ, որ հանդիպում էի, օրինակ մի անգամ այս դեպքը պատմեմ, երևի պարզ կլինի ինչ նկատի ունեմ, մի անգամ գնացել եմ Համլետ դեղորեն տուն, այս երրորդ մաստեղ էին ապրում, գնացի եւ տենց խոսացինք, հարցեր ունեի, գնացել որ հարցեր տամ, խոսացինք երևի մի երկու ժամ, մի հատ հարց չտվի, հետո ասի, այ արդեն ժամանակն էր դուրս գալու, ասի Համլետ դեղ, ճիշտ հարցեր ունեի, եկել էի որ խոսայինք, բայց ասա վախի չտվի, ասի տենց ոնց որ հարց չուններ էլի, որ խոսում ենք այդ, ասես սենց է, Հիսուսի ներկայության մեջ հարց չես ունենում, բոլոր հարցերդ պատասխանվում է։ Իրոք այդպես էր, ես ինքը մեկ երկու հոգի էլ կողքից կային, խոսում ենք եւ Հիսուսը մեր մեջ ներկա էր, հարց չկար, ի՞նչ հարց Հիսուսը երբ որ մեր մեջ էր, ի՞նչ հարց պետք ունենա մարդ, ամեն հարցերը պատասխանվում է Քրիստոսի միջոցով։ Եկեք մենք Քրիստոսի մեջ լինենք եւ ոչ մեկին չտեսնենք բացի Քրիստոսից, եւ մեր բոլոր հարցերը կպատասխանվեն։ Եվ երբ իրենց աչքերը բարձրացին, բացի Հիսուսից ոչ մեկին չտեսա, եւ լեռի ճիշտներից Հիսուսը պատվիրեց նրանց եւ ասաց. «Այդ տեսիլքը ոչ մեկին չպատվեք, չպատմեք, մինչեւ մարդու որդին մեռելներից հարություն առնի»։ Աշակերտները հարցրեցին ասելով. «Հապա ինչու են դպիրներն ասում, թե նախ եղյան պիտի գա»։ Եվ Հիսուսը պատասխանեց ու ասաց նրանց. «Ճշմարիտ է, առաջ եղյան պիտի գա եւ ամեն բան վերականգնի»։ Բայց ես ասում եմ ձեզ, եղյանին իհարկե տեսել էին, չէ՞, դրա համար էին հարցնում, բայց ինչ էին ասում եղյան պիտի գա։ Յանի եղյան եկավ, դա բանը, ասա որ դու Մեսիան ես, ասա որ բանն ես, չայս դրանից առաջ այդ պատմությունը կարդում ենք, որ Հիսուսը մինչև այս պատմությունը, Հիսուսը ասում է, ես ով եմ, ինչ եք մտածում, ով եմ ես, չէ՞, եթե հիշում եք, այս պատմությունը սենց է գալիս, այո, բայց ամեն դեպքում եղյան եկել է, արդեն ուզում են ասել, որ հայտնապես ինքը եւ փառքն են տեսել Քրիստոսի, չէ՞, ինչ են ասում, եւ Հիսուսն ասում է, այո, եղյան եկավ, բայց ճանաչեցին նրան, արեցին են ինչ որ ուզեցին, եւ հասկացան, որ Հովհանես Մկրտչի մասին էր ասում։ Եղյան թե իրոք ինքը հայտնվեց, թե իրոք հոգևոր, Եղյայի հոգևով մեկը հայտնվեց, որ Հովհանես Մկրտիչն էր, եւ Եղյայի նման շատ նախանձը խնդրեր աստծո ճանապարհներին, բայց մարդիկ ցավոք սրտի չնայած սպասում էին Եղյային, սպասում էին Եղյայից հետո Մեսիային, թե այդ Եղյային ոչնչացրեցին, թե Մեսիային, եւ մարդկանց չար սիրտը, մարդկանց խավարը այնքան շատ էր, որ չուզեցին լույսը, հրաժարվեցին լույսին։ Դրա համար Հովհանես Ավետարանիչը իր ավետարանում է դրա մասին գրում, ասում է, մենք մեր ձեռքերով շոշափեցինք, տեսանք նրա փառքը Աստծո հոր միածնի փառքի պես, իրանք տեսել էին իրոք, շոշափել էին, եւ ինքը նույն այդ Հովհանես Ավետարանիչը ասում է, որ մարդիկ խավարը ավելի շատ սիրեցին։ Սա սիրո հարց է, մարդիկ ինչ են սիրում, մենք ինչ ենք սիրում, մեր մտքերն ենք սիրում, մեր փառքերն ենք սիրում, մեր խավարն ենք ավելի շատ սիրում, թե Աստծո ողորթուն Հիսուս Քրիստոսին։ Երբ որ մենք այս հարցը լուծենք մեր մեջ, բացի Հիսուսից ոչ մեկին չունենանք, մենք էլ կվերափոխվենք, մենք էլ կերպարափոխվենք։ Այդ սրբերի մասին, որ պատմեցի, ցենց հարյուրավոր պատմություններ կան, մի քանիսը ես ձեզ պատմեցի, եթե կարդաք սրբերի կյանքը կտեսնեք, եւ այսպես մենք էլ կվերափոխվենք, մենք էլ կարողանանք աղ ու լույս դառնալ մեր շրջապատի մեջ, եւ մենք էլ կարողանանք մարդկանց առաջնորդել դեպի Հիսուս Քրիստոսը, դեպի մեր Տերը եւ Փրկիչը։ Թող իր այս փառավոր օրը, այս լուսավոր օրը, այս վերափոխման, պայծառակերպման օրը, այս այլակերպության օրը մեր բոլորիս համար այլակերպություն, պայծառակերպություն, փառք լինի, եւ իր սուրբ երրորդ, իր սուրբ անունը սուրբ երրորդության մեջ
փառաբանվող անունը թող փառավորվի մեր սրտերի մեջ, Սերիկ, Քույրերս և Եղբայրներս, Փառք Օրը, Որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։